Ես Նավասարդյան հայտնեմ, ես այսօր այս ակցիայի շրջանակներում հանձնելու եմ իմ Գարեգին Նժդեհ մեդալը, որով պարգևատրվել եմ 44-օրյա պատերազմի ընթացքում մարտական գործողություններին մասնակցելու համար։ Ինչպես բոլորս ակնհայտ տեսնում ենք, ներկա իշխանությունը հետևողականորեն արժեզրկում եւ իմաստազրկում է այն բոլոր արժեքները, որոնց համար մենք պայքարել ենք եւ այս մեդալներն ու շքանշանները ստացել ենք։ Մենք մեր այս քայլով ուզում ենք ցույց տալ, որ հաշտ չենք դրա հետ եւ չնայած նրան, որ մեր մեդալները, մեր շքանշանները, մեր պայքարը մեր համար շատ մեծ արժեք ունի, սակայն դրանց հիմքում դրված ավելի մեծ արժեքները, որոնք սիմվոլով չեն արտահայտված, այլ մեր սրտերում են, ոտնահարվում են այսօր, ու մենք այս քայլով ուզում ենք ցույց տալ եւ իշխանություններին, եւ հանրությանը, որ մենք հաշտ չենք սրա հետ ու դեմ ենք դուրս գալիս արժեզրկմանը, այն ամեն ինչի, ինչի համար պայքարել ենք։ Ինչ ակնկալիք ունեք, ինչ պիտի փոխի այս իշխանությունները։ Սա մեր կողմից ժեստ է, մեր դիրքորոշումն ենք հայտնում, ակնկալիքների մասին հետագայում ավելի մանրամասն կխոսենք։ Այսօր ակցիայից դուրս ուրիշ բաներ չենք ուզում ասել։ Իմ անունը Ալբերտ Թադևոսյանն է, ես 20 թվականի 44-օրյա պատերազմին մասնակցել եմ որպես կամավոր, Արցախի եղնիկների պաշտպանական շրջանում եմ եղել իմ ընկերների։ Այդ մասնակցության համար ստացել եմ Գարեգին Նժդեհ գերատեսչական մեդալ, որից հրաժարվում եմ մեր կառավարության հրաշալի քաղաքականության հետևանքով։ Ես չեմ ուզում կրեմ այն մեդալը, որը հիմա այդ պայքարը չի արժևորում, չի կարևորում մեր իշխանությունը։ Իրոք, նաև տղաները ըստ էության որոշակի վտանգի առաջ են, որովհետև Ադրբեջանը պահանջ է դնում հանձնել այն բոլոր անձանց, ովքեր պատերազմների ընթացքում Արցախի համար կռիվ են, հա։ Դե Ադրբեջանը անընդհատ ինչ-որ պահանջներ է առաջ մղելու, քանի դեռ մեր իշխանությունը ցանկացած հաջորդ պահանջի առանց ինչ-որ խնդիր, առանց ինչ-որ դիմադրության ամեն ինչին համաձայնվում է։ Դա սկիզբն է, հələ մենք շատ երկար պահանջների ցանկ ենք ստանալու Ադրբեջանից, որը շուտով երևի դրանք էլ կիմանանք։ Ասում են իրական Հայաստան, խաղաղություն, բոլորը լինել Հայաստան։ Եթե մեր իշխանությունները մեր պատմությունը մի քիչ ավելի լավ ուսումնասիրած լինեին, կիմանային, որ վերջի մի քանի հարյուր տարիներ մենք փորձել ենք ապրենք թուրքերի հետ միասին համակեցության որոշակի խաղաղ պայմաններում, բայց ամեն անգամ ստացվում է նույն բանը։ Դա եղել է 100 տարի առաջ, դա եղել է մի քանի տարի առաջ, դա եղել է 200 տարի առաջ ու իրանց բարձր հովանու ներքո նորից է կրկնվելու։ Մենք չենք ուզում ապրենք մի երկրում, որը շուտով գոյություն չի ունենալու իրանց քաղաքականության պատճառով կամ շնորհիվ։ Բարև ձեզ, իմ անունը Ռաֆիկ Գաբրելյան է։ Ես միանում եմ իմ ընկերների նախաձեռնությանը եւ անիմաստ եմ համարում պահպանել սեփական պարգևը, եթե ընկերներս հրաժարվում են, քանի որ մենք բոլոր գործողությունների ժամանակ միասին ենք եղել եւ այդ միասնականությունն է ինձ ստիպում, որպեսզի ես նույնպես հրաժարվեմ, ինչպես նշեցի, պարգևը պահպանել ուղղակի այս դեպքում անիմաստություն եմ համարում եւ միանում եմ իմ ընկերներին։ Սա իմ մեդալն է, որը ստացել եմ Արցախյան երկրորդ պատերազմի ժամանակ։ Եվ վերադարձնում եմ պարգևը։ Շնորհակալություն, ավելացնում։ Ներողություն, իսկ որ մի փոքր էլի բացեք, նկատի ունեք, որ դեմ եք նաև որտեղ ձեր հաղորդագրության մեջ կար ցեղասպանության ժխտման քաղաքականությանը, ոչ միայն Արցախի հարցում կամ Հայաստանի ինքնիշխան տարածքի հաշվին այս զիջումներին։ Ես համամիտ եմ բոլոր այն կարծիքների հետ, որոնք որ իմ ընկերները հնչեցրել են, ավելացնելու ոչինչ չունեմ։ Իսկ հավատում եք, որ հակառակորդի հետ հնարավոր է խաղաղ ապրել, որ տեսել եք էլի մարտի դաշտում, զգացել եք, թե ինչեր են արել կամ ինչպիսի ատելությամբ են մեր նկատմամբ լցված եղել, իրենց հետ հնարավոր է։ Գիտեք, ամեն կոնկրետ իրավիճակում, ամեն կոնկրետ իրավիճակ ունի իր գնահատականը, այսինքն պատմության մեջ կան դեպքեր, երբ որ ստացվել է խաղաղ համակեցությունը հայերի եւ թուրքերի կամ հայերի եւ ադրբեջանցիների միջեւ, բայց վերջին շրջանում չի ստացվում։ Միանում եմ իմ մարտական ընկերների նախաձեռնությանը, ունեմ վաստակ ռազմական գործողությունների ժամանակ, այսօր հանձնում եմ մինչև այն պահը, կարծում եմ, երբ արժանի կլինենք, այսինքն կազատագրենք մեր երկիրը, մենք սահմանն ենք պաշտպանում, պարզվեց թուրքը երկրի ներսում է եւ երկրի սրտում է նստած, չնայած շուտ էր պարզվել, շատերի համար նոր պարզվեց։ Հիմա կհանձնենք մինչև այն պահը, երբ որ կազատագրենք մեր երկիրը եւ հետո կարժանանանք այս վաստակներին։ Այսքան Արման Մխիթարյան, Որտեղ եք մասնակցել եւ ինչ մեդալ։ Գարեգին Նժդեհ մեդալն է, մասնակցել եմ, Եղնիկներում ենք եղել, եղել ենք եւ հետախույզ, եւ գրոհային ենք եղել, այսինքն որտեղ մեր կարիքն ա եղել, չենք զլացել, մասնակցել ենք։ Այդպես որ Աստված հասցելի, բոլորը նորից կգնան, որովհետև անընդհատ ասում են, որ մենք կարծես թե այսպես է, զենքերը վայր դրած վիճակում ենք, մեր հանրությունը պատրաստ չի, եթե Աստված միասին ինչ-որ բան լինի։ Տեսեք, բնականաբար, եթե խնդիր կա քո հարազատներին, քո ազգակիցներին պաշտպանելու, պետք է այդ խնդիրը լուծես։ Այլ հարց է, որ գիտակցում ես, որ թշնամին եւ թիկունքում է, եւ առջեւում է, եւ ամենուր է։ Սա այլ խնդիր է, բայց եթե վտանգ կա, իհարկե պետք է պաշտպանես։ Թեկուզ գիտակցելով, որ շանսերը շատ չնչին են։ Ոչ թե նրա համար, որ մենք ենք թույլ, այլ նրա համար, որ ցանկացած պահի, ցանկացած կետից կարող է խնդիր ծագի։ Այսպես։